Դե ինչ բարի առավոտ, իսկապես բարի առավոտ, որտեվ եղանակը ամբողջությամբ այսպես բարյադրացական է տրամադրված մեր հանդեպ, հասեմ ավելին, երբ տեսա, որ ինչ թե ինչ եղանակի առասարակ մեզ սպասում մինչև դեկտեմբերի 31-ը, կրկնակի չգիտեմ, ուրախացա, թե տխրեցի, ձյուն չի լինելու, միանշանակ ասեմ, բայց օդի ջերմացության այսօրին հասնելու է մինչև պլուս 8 աստիճան, ասում 3 եղել է պլուս 10. Իսկապես ես զգացել եմ շատ տարի։ Գիշերը մինուս չի սպասվում նորից, ջերմաստիճան օդի լինելու է գիշերը 0-ից պլուս 2 աստիճան։ Բարի լույս, բարի առավոտ, այո, հիանալի եղանակ, շատ լավ տրամադրություն և հենց այս լավ տրամադրությամբ էլ սկսում ենք շաբաթը։ Առասակ չգիտեմ երբ էր վերջի անգամ, որ ձմեռը ամանորը այսքան նախաշեմին, հա, մինչև դեկտեմբերի 31-ը այսքան տաք է եղել և ասես իսկապես եղանակը փորձում է կոմպենսացնել։ Ինձ թվում է նման դեպքի երբևէ չի եղել, շատ տաք է ախր։ Դե ուրեմն առաջին անգամ Հայաստանում տաք ամանոր։ Գովազդ այս պահին։ Հելա, անցնենք առաջ և երիտե սկսենք դժբախտ բացական նորություններից, ամեն դեպքում նա գիտես ամանորի նախաշեմին կարծում նման թեմաներից խոսել առասարակ հարկավոր է, նույնիսկ անհրաժեշտ է, դեպք է գրանցվել գազի, ուրեմն գազի ստունավորում է գրանցվել Գյումրիում, վատնայինը, որ եղել են այնտեղ նաև երեխաներ, 6 և 7 տարեկան, և բնականաբար նրանք արդեն հոսպիտալիզացվել են ավստրիական մանկական հիվանդանոց Գյումրի։ Վատ է, որ ամեն տարի նման մի դեպք պարտադիր գրանցվում է, եւս մեկ անգամ զգուշացնում, հորդորում ենք բոլոր նրանց, ովքեր օգտագործում են ոչ այսպես կամ ինքնաշեն գազի վառարաներ, կացաներ, զգուշացեք, պահպանեք անվտանգության բոլոր կանոնները, որտեվ հետևանքները շատ ժամանակ լինում են անդառնալի։ Այո, առողջություն բոլորին։ 2018-ի սկզբին երկրի բնակչությունը կհասնի 7.6 տասնորդական միլիարդ մարդու։ Միջինը ամեն վայրկյանում ծնվում է 2.6 տասնորդական մարդ։ Պատկերացնու՞մ ես, Հովհաննես, այս ընթացքում, երբ ես ներկայացի, ինչքան մարդ ծնվեց։ Մոտավորապես։ Լավ, Հայաստանի Հանրապետության տրանսպորտի նախարարությունը հրաժարվեց հետ կանչել նոր օրենսդրական փոփոխությունները կապված աչակողմյան ղեկերի հետ, թեման դեռ շարունակվում է, գիտեք, որ երթ տեղի ունեցավ, որը կազմակերպել էին աչակողմյան ղեկի մեքենայի սեփականատերեր, այնուամենայնիվ նախարարը նշեց, որ հետ կանչելու նպատակ չունի, բայց որոշում կայացեց հանդիպել և քննարկել ակցիայի կազմակերպիչների հետ մի շարք հարցեր։ Իլոն Մասկը մտադիր է այս Tesla Roadster-ը էլեկտրամոբիլը ուղարկել Մարսը, հայ ես ցուցադրեմ այն, նա ասել է կարմիր մեքենան, կարմիր մոլորակի համար։ Բայց չեմ կարծում, որ ինչ-որ մեկը մոլորակի վրա, Մարս մոլորակի վրա առանձնապես կերթևեկի այս մեքենան, դեռ վաղ է դրա մասին խոսալ, եթե հատուկ մեքենաներ են պետք, բայց նրա նպատակն էր եղել հենց առաջին մեքենան ներկայացնել Մարս մոլորակում մասսական արտադրության, և եթե նրան դա հաջողվի, ապա դա նաև կլինի ամենաթանկարժեք մեքենան, որտեղ 1 կիլոգրամ բեռ տեղափոխել այդ մոլորակ, արժեքը կարծում եմ բավականին թանկարժեք է։ Չհաշված այն, բավական թանկարժեք արդեն կլինի մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար Վրաստան այցելությունը, որովհետև սկսած հաջորդ տարվա մարտի 1-ից յուրաքանչյուր անձ, ով կցանկանա հաճախել Վրաստանը իր սեփական մեքենայով, պետք է պարտադիր սահմանի վրա ապահովագրություն ձևակերպի։ Այո, ու ոչ պակաս, այո, ոչ պակաս, ոչ ավել, այն էլ 10-ից մինչև 60 լարի կարգի արժանանալու այդ ուրեմն ապահովագրությունը։ Նշեմ, որ նման բան գործում էր, պարզվում է 2011 դեռևս թվականից հակառակ ուղությամբ, այսինքն երբ որ վրացիները գալիս են Հայաստան, ապա գնում էին այդ ուրեմն ապահովագրությունը, մենք այսպես չենք օգտվում այդ նորությունից, հիմա արդեն խնդրեմ Վրաստանը նույնպես այդ որոշումը կայացրեց, իդեպ ասեմ, որ դա չի վերաբերվում այն տրանսպորտային միջոցներին, որոնք տեղափոխում են մարդկանց այս կամ այն ուղությամբ, այսինքն նրանք ունեն առանձին լիցենզիա և համաձայնագիր։ Հետաքրքիր է։ Չինաստանում կբացվի աշխարհի ամենաերկար ապակե կամուրջը։ Կամուրջը կունենա 218 մետր բարձրության վրա է կառուցված կլինելու և կունենա 488 մետր երկարություն։ Ահա,
Իսկ դու տեսել ես այնտեղ կներես կամ մեկ կամուրջ ապակեն, որ մարդկանց վախացնում է։ Հա, եւ երբ քայլում են մարդիկ, նրանց վախերը միանգամից դուրս են գալիս նրանց դեմ, եւ եթե ունեք բարձրությունից խնդիր, նրանց վախերը նրանց տապալում են գետնին, տենց էլ ասենք, կա այդ կամուրջի վրա մի հատված, շեղեցի ես քեզ, բայց կա մի հատված, որտեղ հերոստացույց է տեղադրված եւ իմիտացնում է ճակ, հա։ Նոր են դա արել, հա, որ եւ ձայնային ուրեմն էֆեկտը նույնպես պատկերացնում եք, չէ՞, մոտրապես 5-600 մետր հեռավորության վրա ձորի բերան կանգնած մարդու, այսինքն ոտի տակի հատված ապակին սկսում է ճաքել։ Այո, եթե ունեք ադրենալինի կարիք, խնդրեմ, համեցեք այստեղ։ Apple-ի ամենա, այսպես կարկառուն դեմքերից մեկը, որը մասնակցում էր անմիջապես գրեթե բոլոր ծրագրավորման գործընթացներին, հոդված այդպես էր հարաբերակվել, դավաճանել է Apple-ին եւ տեղափոխվել է Google ընկերություն։ Այ այդպես է լինում, երբ որ չեն գնահատում լավագույն կադրերին։ Դե ասեմ, որ վերջին ժամանակահատվածում Apple-ում շատ էին դժգոհում ազատության սահմանափակման տեսակետից այդ խնդիրներով, այսինքն աշխատողներին առաջվապես լիարժեք ազատ չեն թողում, եւ երևի թե նրանց համար նույնպես էլ ավելի կարևոր է ոչ միայն գումարը, որը նրանք վաստակում են աստղաբաշխական, այլ նաեւ նրանց միջավայրը, մթնոլորտը եւ առասարակ ազատությունը նույնպես։ Հով, իսկ դու ասել էիր, որ Apple ընկերությունը դատի են տվել։ Չէ, բայց ես կարծում եմ շատ-շատ են դատի տալ, ինչու՞։ Այո, դանդաղեցնելու համար միտումնա, որ նրանց հին iPhone-ները, հին մոդելները։ Իդեպ Apple ընկերության iPhone 6 դասի հեռախոսը շարունակում է մնալ նախկին դասերից ամենավաճառվող հեռախոսներից մեկը, եւ դա նույնպես նոնսենս են համարում մասնագետները։ Դանիայում ստեղծել են, Դանիայում փոքր ծախսել են 160 միլիոն ամերիկյան դոլար եւ կառուցել են, ինչ է կարծում, ինչ բանտ։ Որտեւ յուրաքանչյուր խցիկի, ուրեմն խցիկը ունի ավելի քան 14 քառակուսի մետր տարածք, հագեցած է հեռուստացույցով, սառնարանով, բազկաթոռով, մի խոսքով, իսկ ընդհանուր համալիրում կա ուրեմն լողավազան, սպորտ դահլիճ, եւ ասեմ, որ ամեն ինչը վերանորոգված է շատ բարձր որակի։ Այնպես որ եթե որոշել եք աստված մի արածը իրականացնել, որը ցի մի հանցագործություն կամ մեղ, այսպես ասած, խուլիգանություն, ապա իրականացրեք դա Դանիայում։ App Store-ում հայտնվել է մի նոր ծրագիր, որը անընդհատ մեզ հիշեցնում է մահվան մասին, օրը մի քանի անգամ։ Ստեղծողը ասել է, որ կարծում է, որ պետք է, եթե մարդ, եթե ուզում եք երջանիկ լինել, ապա մի քանի անգամ օրվա մեջ պետք է հիշեք մահվան մասին։ Ինչի մասին? Մահվան մասին, ծրագիրը անընդհատ հիշեցնում է մահվան մասին։ Դաժե մարդիկ են, պատկերացնում ես, հիշեք, որ կա մահ։ Այ ինչ լավ էր, ես կազդուրվեցի, չեմ կարծում, չեմ պատկերացնում, ինչպես է դա աշխատելու առասարակ։ Ես էլ մտածի, որ միգուցե բացական է այն։ Ես կարծում եմ, որքան լավի մասին մտածես, այդքան ավելի պոզիտիվ։ Այ օրինակ Դանիայում բանտը, որը կառուցել են, նպատակ այն է, որ մարդիկ, ովքեր անցկացնում են այդ ժամանակ հատվածը հանցագործությունից հետո այդ բանտում, դուրս գալուն պես հեշտ ինտեգրվեն հասարակության մեջ եւ լինեն ավելի դրական տրամադրված։ Այս դեպքում կարծում եմ, թե անդադիշում մեկին մահվան մասին հիշեցնեն, այդքան էլ լավ չի լինի։ Էդվարդ Սնոուդենը մասնակցել է նոր application-ի, այսինքն նոր ծրագրի մշակման մեջ, որը միտված է այսպես հակա շպիոնական, որը ցե գործնություն ծավալող, ու իրականում այն նախատեսված է ավելի շատ լրագրողների համար, հա, որտեվ դա հատուկ application է, որը ներբեռնելով հեռախոս եւ օգտագործելով մի շարք այսպես ազդակներ, իմանում ես, թե ով կարող է ներխուժել քո խմբագրություն, քո տուն կամ քո առանձնասենյակ եւ փորձել գախնազերծել որևէ մի սարքավորում։ Heaven կոչեցող այդ application-ը արդեն իսկ ուրեմն լույս է տեսել եւ բազմաթիվ լրագրողներ եւ ոչ միայն նշված է արդեն հասցրել են այն ներբեռնել։ Մի զույգ, որը 4 տարի միասին էր, որոշել են օրիգինալ հարսանիք անել եւ այն արել են ջրի մեջ։ Ահա, եւ իմ վերջին դրական նորությունը, այսպես ասած, ջրի տակ, այո։ Չեմ կարծում, որ սա առաջին դեպքն է, այո, այո, բայց ամեն դեպքում հետաքրքիր եւ օրիգինալ մոտեցում նրանց կողմից։ Եվ եւս մեկ նորություն, փորձեմ լավ վերջում, այսպես ուն է եւս մի բացասական, բայց չանրադառնամ շատ բացական նորություններին։ Թուրքիայում շարունակվում են աշխատանքից հեռացնել այն մարդկանց, ովքեր որևէ կապ են ունեցել առասարակ այ վերջերս տեղի ունեցել, վերջերս ասած արդեն տարիներ անցել է, հա, հավանական իշխանապահությանը ուժի միջոցով, եւ նշված է, որ ավելի քան 2.5 հազար մարդ եւս հեռացվել է աշխատանքի, դա
պետական գործիչներ են, ուսուցիչներ եւ մի շարք այլ ուրեմն ոլորտների ներկայացուցիչներ։ Վատն այն է նշել է լրագրողներից մեկը Յան Յաշար Նիզբայևը, որը հանդիսանում է Կոմսոմոլսկայա պրավդա պարբերականի ուրեմն ներկայացուցիչը Թուրքիայում, նշել է, որ վատն այն է, որ այդ տեղերում համալրվում են նոր մարդկանցով, որոնք այդքան էլ մասնագիտական ունակություններով ոշտված չեն, բայց հաճելի են եւ ընդունելի են ներկայիս իշխանության կողմից առհասարակ։ Այս պահին երևի թե այսքանը, ասեմ, որ երևի թե գիտեք, որ այսօրվանից մենք կրճատում ենք մեր հաղորդումը, աշխատել ենք նոր ձևաչափով, եթերում ենք լինելու ընդամենը 1 ժամ, 10-ից մինչև 11-ը, մենք էլ ենք մարդ պետք է հասցնենք ամանորյա սեղանի համար գնումներ իրականացնել եւ այսօր անմիջապես այս պահից եւ հետ կներկայացնենք խոհանոցային հատվածը, զուգահեռ լիիթը կներկայացնի աստղագուշակը, հաղորդման երկրորդ հատվածում արդեն կլինի ընդամենը 100, բայց կարծում եմ կրկին էլ ավելի բովանդակալի։ Այսօր մեր խոհանոցը ներկայացնում է Dragon Garden ռեստորանը, որը գտնվում է Մաշտոցի 31 հասցեում, որը որքանով հասկացա Թումանյանից դեպի աջ որ թեքվում ես, դպրոցն է գալիս եւ դպրոցի անմիջապես հարևանությամբ եւ բնականաբար անվանումը արդեն հուշում է, որ ճաշակելու ենք ասիական խոհանոց, ներկայացնեմ մեր այսօրվա հյուրին, մեզ հյուրին կալ է Նարեկ Հովակիմյանը, որ անմիջապես խոհարարն է եւ ներկայացնելու օրվա բաղադրատոմսը, եւ նրան հերակա կարգով օգնելու է մյուս հյուրը, որ այս պահին տաղավորում չի երևում, բայց այստեղ է Միքայելյան Սյուզանան։ Բարի լույս ձեզ, խնդրեմ Նարեկ, ինչ ես ներկայացնելու այսօր, ինչ է ներկայացնում առասարակ ձեր խոհանոցը եւ ինչ բաղադրատոմսեր են, բաղադրիչներ են պետք, չնայած չեմ կարծում, որ այն բաղադրիչները, որոնք պետք, անհրաժեշտ են, հա, երևի ինչ-որ մարդկանց տանը դրված են առասարակ, որտեվ չգիտեմ, օպերատորը, որ մոտենա մի պահ ցույց տանք ինչ բաղադրիչների մասին խոսքը գնում առասարակ, ուրեմն վերցնում եք, չես, գազար չի լինի, չէ՞, այդպես ասել, խնդրեմ, ինչ է հարկավոր։ Սարքելու ենք սև լապշա ծովամթերքով, քիչ անսա որ է, այս պայմաններում չինական խոհանոցը, հա, հասկանում, չինական խոհանոցը պետք է կրակ լինի, չէ՞, այսպես։ Պետք է ուժեղ կրակ լինի։ Ճապոնացիները, ձեր քինացիները պետք է կողքը վազեն, թե՞ դες բան չկա։ Չէ, չկա դες բան։ Ինչու է լապշան սև եւ ինչպես են այն ստանում։ Ստանում են կալմարի թանաքից, նույն ծորենի լապշանը, ուղղակի կալմարի թանաքով համեմված է, որի արդյունքում ունեցել է սև գույն։ Ես չեմ կարծում, որ Երևանի շուկաներում կարելի է այսպես բաղադրիչներ գտնել։ Չկա, ասա։ Դե դուք սրանք ստանում եք հատուկ ռեստորանում։ Լավ, ինչ է մեզ հարկավոր։ Սև լապշա, սև լապշա, ութոտանիկ, միդիաներ, կալմար, ծովախեզգետին, սա աղցանի համար է եւ ծանոթացա։ Ծովային սպիտակ սունկա, ոչ, սունկա, շատ առողջարարեն ուտել կարելի։ Հա, իհարկե։ Եվ սա նույնպես չէ ծովային։ Սա ծովային չի, ծառի է, ծառի վրա է պատրաստվում, բայց ջրի մեջ ենք պահում, որպեսզի շատ։ Սա խոզի ականջներ, որ ասում են։ Խոզի ականջը վախցան։ Լավ, դե սկսեք մենք նայենք, հասկանանք առասարակ, գիտե ասեմ, չգիտեմ, արդյոք հնարավոր է իսկապես Երևանը որից է տեղ գտնել կամ գնել նման բաղադրիչներ, բայց երևի թե արդեն կլինեն սուպերմարկետներում։ Կլինեն սուպերմարկետներում։ Անցնենք առաջ։ Ահա, դիտեմ սիրած աղցաններից մեկն է։ Խոզի ականջ։ Խնդրեմ, դուք սկսեք, ինչ է պետք, եթե պետք է մենք ձեզ օգնենք, ասեք։ Սկզբից թավան տակացնենք։ Հենց որ արդեն տապակելու պրոցեսը սկսի, Լիլիթը կներկայացնի օրվա աստղագուշակը։ Հա, իրականում սա ուժեղ կրակի վրա է պատրաստվում։ Ես արդեն հա ենթադրեցի։ Հա, մոտ ձեթը 500-600 աստիճան է հասնում, որի արդյունքում ցանկացած մթերք իր օգտակար բաղադրիչները պահում է իր մեջ, չի տալի ձեթին կամ ջրին, երկար չի տապակվում։ Այս ամեն ինչը ինչ որ ստեղ անում եմ խոհանոցում, մեր խոհանոցում մոտ 2 րոպեվա պատմություն է, հա, հա, լավ, 2-3 րոպեվա պատմություն է, որովհետև շատ ուժեղ կրակի վրա ու այդ ամեն ինչը պետք է շատ արագ պատրաստել։ Հիմա կփորձեմ ստեղ ինչ որ ձև, ու չգիտենք որքան կստացվի, բայց կարծում հերոստատումներ նույնպես գիտակցում եւ հասկանում են, որ սկզբից հանարացնենք սոխ, հա, և մենք տեսնում ենք կրկին շատ յուրատուկ դանակ, հա, սա կարելի է դանակ անվանել առասարակ, չէ՞, այդի համար կացնադանակ, կացնադանակ է, բայց չինական խոհանոցում դանակ է, նրան գդալի տեսքով նույնպես կարող օգտագործել, բուլղարական պղպեղները երկար կտրենք 3 գույնի,
Հետաքե նարի չինացիները ունեն բղբեղ, հա, ու իրենց գողարական բղբեղ թե ու չի իր օգտագործում են։ Առանձնահատուկ ձև ունի կամ։ Ոչ, նույն ձև օգտագործում են, ավելի շատ բանջարեղեն են իրենք նախընտրում, ավելի կողմնակից են առողջ սննդին։ Դրա համար են ծողում, թե օրինակ այս ընկեր չինացիները ասում են, որ սնկերը իրենց երկարակերության գաղտնիքն է, որ սնկերով են սնվում, ծովամթերքով են սնվում, դրա համար իրենք երկար ապրում ու ավելի առողջ են ապրում։ Նույնիսկ դու մասուտ են ասում, դու գաղտնիքը ուրիշ տեղ այդ են կայանում, սննդի մեջ չի, նրանք յուրաքանչյուր ազատ ժամանակ օգտագործում են ֆիզիկական վարժությունների վրա, նաև դա է անրադարձ, դրանով իսկ ուժեղ ասում են արյան շրջանառությունը, չեն սնունդը էլի մեծ էական, բայց իրականում այո, սնունդը դե եթե ես ամենուր ուտեմ այսպիսի բաներ, ես կդառնամ շատ լբրձուն անձնավորություն։ Իհարկե կատակում եմ իսկապես շատ առողջարար, որովհետև ծովային մթերքի մասին առասարակ խոսքը գնում, որքանով հասկանում եք, ինչը իրականում Հայաստանում շատ շատ անհրաժեշտություն է մեծ, պակասում է ցավոք սրտի չունենք ծով, բայց ունենք Սևանա լճի ավազան, որտեղ դժվար թե աճեն կամ բնակվեն նման հետաքրքիր էակներ։ Չինական խոհանոցը, այ դու որպես խոհարար, հա, քո գնահատականով աշխարում եղած խոհանոցների մեջ որ սանդղակում գտասեր։ Երևի ասում ես օրը առաջի տեղում իտալական խոհանոցն է, հա, երկրորդ տեղում չի գիտեմ։ Դա ճաշկի հարց է, բայց չինական խոհանոցը ինձ շատ է գրավում։ Ու ընդհանուր առմամբ առաջինական, ճապոնականն էլ նույնպես, ասիական ավելի շատ այդ կողմի խոհանոցն եմ ես նախընտրում, բայց որտեղ ես սովորել, նարեկ կներես, այո, սովորել եմ Երևանում, բայց չինացի մասնագետներից, չինացիներն են սովորացրել։ Բարի, ինչ արեցիր, ես էստեղ տեսա, սա ինչ էր, կոճապղպեղ, կոճապղպեղ, սխտոր, սխտոր, բուրգարական բիբար, բարի, ես կտրտման պրոցեսը ես այնքան եմ սիրում, որ երբեմն հիպնոզանում եմ։ Եվ որքանով հասկացաք, էստեղ օրենքով պետք է լիներ, գիտեք, ինչ ուժեղ կրակ, հա, էստեղ և մինչ դու ձևա, հա, դա նույնպես մանր, հա, ոնց որ ասկացա, պետք է կտրատենք։ Լավ, այս պահին եկեք մի պահ, հա, չես կտրատում ամբողջությամբ, մի վարկյան, ահա, մեկ վարկյան, հասկացանք, սա ինչ էր, բնական, հա, ինչ էր, կալմար, կալմարը, կալմարը բերել ենք հենց Սևանա լճի ավազանի, ու, մի անգամից զգացի, ինչ կատարվեց, տես, մի անգամից ձգվեց և դարձավ կլոր գլանակների նման ինչ-որ մի հետաքրքիր զանգված։ Տեսեք, որքան արագ է ամեն ինչ տեղի ունենում, իրականում դեռ կրակի վրա նույնիսկ դրվածը չէ։ Եվ ևս մեկ անգամ հնարություն տակ մշակում են, քանի որ մշակում է գրում, մաքրում են, այստեղ երբ որքանով հասկացա, ներսում կան ինչ-որ աղիքներ, հարկավոր է այն մաքրել, ճիշտ եմ հիշում։ Թե չէ տհաճամ կտա։ Դե ինչ, այսպես դիտենք գովաստ, որից հետո կվերադառնանք, նարեկ խնդրում չշտապես, որպեսզի հեռուստատողներ պատրաստման գործընթացը տեսնեն, ամեցեք։ Երբ շարունակենք հաղորդումը, եւ խնդրեմ նարեկ, դու ինչ որ բաներ արեցիր, գովազդը բավական երկար է, խնդրեմ ոպսի նկարագրես, հա, ինչ տեղի ունեցա։ Ավելացեցինք մնացած ծովամթերքը, հետո բանջարեղենները եւ թողնենք ինչը տապակվի այսպես։ Որքան ժամանակ։ 3-5 րոպե։ Բարի, լավ, այդ դեպքում եւ թե այսօր աստղագուշակը չհասցնենք ներկայացնել, որտեղ առաջին օրն է, որ աշխատում ենք մեկ ժամյա ձևաչափով, մինչեւ ադապտացվենք, ժամանակի զգացողությունը այսպես կա, եւ պատկերացում կազմենք, երբ անցնենք մի անգամից հյուրին, բայց խնդրեմ, հենց որ անհրաժեշտ լինի ինչ-որ մի բան ներկայացնել, անպայման մեզ հուշեք։ Ստացվում է այնպես, որ տարեվերջին մենք ամփոփում ենք տարբեր ոլորտներ, արդեն տեղյակ եք, մեզ ընկալել են եւ Միացյալ Նահանգների դեսպանատներից, եւ Ճապոնիա, եւ միշակ դեսպանատներից, այստեղ են եկել պետական մարմիններ, փոխնախարարներ, նախարարներ, վարչության պետեր, բայց մենք չենք կարող տարին չամփոփել նաև մշակութային առումով, որտեղ այս տարի Երևանը, հատկապես Հայաստանը առասարակ բավական առատ էր, շատ ջազային էր, հա, ինչպես միշտ, բայց եղան մի քանի հետաքրքիր միջոցառումներ, այդ առումով որոշեցինք ամփոփել նաև
ջազային տարին 2017-ը իհարկե ակնկալիքով հասկանալու թե ինչ է մեզ սպասում 2018 թվականին։ Եվ դրա համար բնականաբար տաղավար հրավիրել ենք երևի այդ առումովան կարևոր մարդուն, խոսքը գրում է Կամո Մովսեսյանի մասին, որը հանդիսանում է ջազի հայկական ասոցիացիայի հիմնադիր նախագահ, բարի լույս ձեզ։ Բարի ձեզ։ Շատ շնորհակալ ենք նախեն ակնկալների համար, որոնք եղան 2017-ին։ Հիմա խնդրեմ, եթե կարելի մի փոքրինչ ամփոփենք, արդյոք բոլոր միջոցառումները անցան այնպես, ինչպես դուք պատկերացնում եք և ցանկանում եք, և ինչ է մեզ սպասում հաջորդ տարի։ Նախ ձեզ շնորհակալություն հայտնել, որ այդպես ուշադիր եք և հետևողական հրավիրում եք պարբերաբար ջազի և ընդհանրապես մշակույթի ոլորտի մարդկանց, որոնք կարողանում են առիթ ունենալ ներկայացնել իրենց աշխատանքը, անելիքը կամ ինչ-որ կատարվել է, և ասեմ, որ 2017 թվականի բոլոր նախատեսած միջոցառումները ջազի հայկական ասոցիացիայի կողմից, որոնք պլանավորվել էին, բոլոր իրականացվել են, և ճիշտ է, որ աննախադեպ էր այս անգամ դահլիճները բոլոր գրեթե միջոցառումներին կազմակերպվել էր, եթե նկատում եք Երևան ջազ փառատոնը, նախատեսվել էր 5 համերգ, դե եթե դուք ներկա եք եղել, հիշում եք, Մարկուս Միլլեր բացեց փառատոնը հոկտեմբերի 26-ին, և այդ էստաֆետը ինքը հանձնեց բոլոր մնացած մյուս մասնակիցներին, և իրավախություն բոլորիս, բոլոր 5 համերգները նաև, ինչպես նաև Գյումրիում աննախադեպ են, և գրեթե 2-3 օր առաջ արդեն տոմս գնելը անհնարին էր։ Պարոն Մովսեսյան, ի՞նչն է ձեզ պատճառը, մարդիկ վերջապես ջազը դարձավ ավելի հանրային, որտեղ առանց այն է սիրված էր, հա, մեր երկրում, ի՞նչն է պատճառը, որ մարդիկ իսկապես սկսել են այդքան շատ հաճախել գալ ձեր կարծիքով, ձեր անձնական նկատառումներով, նոր դեմքեր տեսնում եք, հա, դահլիճներում։ Իհարկե, կային նոր դեմքեր, շատ ուրախալի փաստ է, որ կային երիտասարդներ, կային մարդիկ, որ առաջ անգամ էին նման միջոցառման համերգի ներկա լինում, և հույսով եմ, որ այդ տենդենսը կշարունակվի, և 2018-ին դա անակնկալ չէր, շատ հաճելի այսպես երևույթ էր, հա, քանի որ գիտեք, ջազը Հայաստանում դա ավանդույթ է, և այդ երաժշտական ոճը արդեն գրեթե 90 տարի կա, բայց պետականորեն, այսինքն, որ նշվում է, դա 1938 թվականից, որ հաստատվեց, այո, կազմավորվեց պետական ջազ նվագախումը, և ընդունված է, որ այդ օրվանից մենք հաշվում ենք ջազի, այսպես ասած, ծնունդը։ Ինտեգրումը Հայաստանի առասարակ։ Լավ, եթե թույլ տաք մի պահ նորից անդրադառնանք, Նարեկ, ինչ եք անում, անպայման ասեք, ինչու բան եք ավելացնում ու չեք ասում, հաստատ գաղտնիքներ եք։ Իդեպ ասեմ, այն ինչու պատրաստում եմ, բնականաբար ստավանդույթի իրար հետ ճաշակում ենք միասին, այսօր Նարեկը ներկայացնում է Dragon Garden Restaurant-ը, ինչ ավելացրեցիք, Նարեկ։ Ավելացրեցինք լավշան և համեմունքները, ծովամթերքի համար նախատեսված ձկան, սոյայի սոուս, սովորական սոյայի սոուս, հավի արգանակ, կունջութի ձեզ ձեր չեմ ավելացրել։ Ես համոզված եմ, որ ոչ մի տնային տնտեսուհի հիմա չի հասցնել ու գրել բաղադրատոմս, այն էլ հասկանալ, թե ինչ էր այնտեղ առասարակ, բայց ուրախացնեմ ձեզ, շտապ եմ ուրախացնել, մեր հաղորդումը մշտապես կարող եք դիտել ևս մեկ անգամ YouTube, ուրեմն մեր օֆիցիալ կայքերում, և այնտեղ փորձել գրառել, եթե իհարկե շատ եք սիրում, իսկ չինական խոհանոց անկեղծածած հնարավոր չէ առասարակ չսիրել։ Այո, իսկապես։ Աղեկ ավելացնում։ Լավ, պարոն Մովսեսյան, հասկանում եմ, գաղտնիք եմ միգուցե կամ չեք ցանկանա բացահայտել, բայց 2018 թվականի հետ կապված հնարավոր է մի քիչ վարակույր այսպես բացենք, գոնե պատկերացնենք ինչ միջոցառումներ կան, և արդյոք լինելու են կրկին անակնկալներ։ Ցավոք, այս պահին չեմ կարող անակնկալ մատուցել, քանի որ դեռ բանակցության փուլի մեջ ենք։ Բայց ստացել է բանակցել ներողություն ընդհատում եմ, հա, որտեղ ես պատկերացնում եմ, որքան դժվար է օրինակ նույն Մարկուս Միլլերին հրավիրել Հայաստան, հա։ Այո, հեշտացել է, քանի որ արդեն այն կազմակերպությունները, որոնք ներկայացնում են նման գերաշխերի, ինչպես Մարկուս Միլլեր, Դիդե Բրիջվոթեր և մնացած աստղերին, հա, ջազային, իրենք արդեն տեսնելով ում հետ ենք մենք աշխատել, ինչ երաժիշտներ ենք հրավիրել, ինչ պրոդյուսերներ են ներկա եղել, իրանք արդեն վստահում են, որովհետև մի փոքր անվստահության մթնոլորտ կար սկզբից, որը շատ դժվար էր կոտրել, բայց մեզ դա հաջողվեց, և հիմա մենք արդեն
ոչ միայն մենք ենք հրավիրում, այլ կան բավական հայտնի դերաս արտիստներ, երաժիշտներ, որոնք իրենք են ուզում, այ իրենք են ուզում ցանկանան ցանկություն են հայտնում մասնակցել Երևան Jazz Fest-ին եւ իր իրենց մշակույթը ներկայացնել մեր հայ հանդիսատեսին։ Այդպես ասած, այս տարի ինձ համար նաև բացահայտում էր այդ դաշնակահարը, որտեղ նո հնարավոր չէ այսօր այս աշխատանքային ուղղող մեջ հետևել բոլոր, ասենք, ջազային տրենդերին կամ ճանաչված մարդկանց, ազգանունը շատ դժվար է ասել։ Գոնզալո Ռուբալկաբա։ Այո, Ռուբալկաբա, այ որոշումը, հա, բերել նաև նմանատիպ արտիստների, ովքեր են կայացնում ջազի ասոցիացիան, հավաքվում են, ինչպես այդ պրոցեսը առասարակ հետաքրքիր տեղ ունի, հավաքվում եք, որոշում եք, ով պետք է գա, գտնում եք լավագույնին, թե ինչ կրիտերիաներ են։ Ջազի մեր, այսպես ասած, գեր աստղերին Հայաստանի, դա ինչպես մեր իդեպ Լևոն Մալխասյանի ծննդյան տոններ 3 եւ օկտոբերով առիթից կուզեի շնորհավորել նաեւ երկրից։ Շնորհավորում ենք, այո, նույնպես միանում ենք ձեզ։ Լևոն Մալխասյանը, Վահագ Հայրապետյանը, Արմեն Հյուսնունց, Վազգեն Ասատրյան, մենք բոլորով հավաքվում ենք եւ կարծիք բոլորը կարծիք են հայտնում, ում կարելի է, ոնց կարելի է բերել։ Մենք արդեն մեր աշխատանքային գրաֆիկով տեսնում ենք, ում հնարավոր է այդ ընթացքում, այդ ժամանակահատվածում հրավիրել։ Գոնզալո Ռուբալկաբան դա բոլորիս համար հայտնություն է, քանի որ նման կատարում, նման հետաքրքիր մատուցում երաժշտության իրոք շատ հազվադեպ է լինում։ Եթե հետաքրքիր միտք կար, որ եթե Մարկուս Միլերը դա փառատոնի ուժն էր, իսկ Ռուբալկաբան սիրտը դա հոգին էր, հոգի, եւ հետաքրքիր է շատ իրոք այդտենց էլ իսկապես ես դա ներկայ համերգին։ Իդեպ մեկ հարց, որը կարծում եմ բոլոր նրանց, ովքեր համերգին ներկայ են, հաստատ որ պետք է հետաքրքրեր, այս շատ ժամանակ համերգի նաեւ բերում են փոքրիկ երեխաների 2-3 տարեկան, մի քիչ անհասկանալի, ակերտ ասած, հասկանում եմ ծնողների ցանկությունն է, որ ուզում են երեխաներին վաղ հասակից ինտեգրեն, հա, ջազ, բայց նու ստացվում է այնպես, որ երեխաները սկսում են հազալ հայրիկի հետ բարձր խոսել, ու ծնողները այսպես հայացքով քիչինչ անհասկանալի նայում են շրջապատին, բայց երեխան շարունակում է մնալ դահլիճում։ Ինչ են կարծում, նեղություն նման հարցի համար, բայց որպես կազմակերպիչ եմ, հա, ցանկանում լսել պատասխանը, արդյոք հնարավոր է ինչ-որ մի մոնիտորինգային կամ մեխանիզմ ստեղծել, որպեսզի մարդիկ գան նման միջոցառումների և չխանգարեն այլոց վայելել այդ ամեն ինչ։ Գիտեք, համերգին գնալ, մասնակցելը դա նույնպես էվոլյուցիա և պրոցես է, և ամեն տարի, տարես տարի արդեն հայ հանդիսատեսն էլ է հասկանում, որ ոնց պետք է իրեն վարի համերգի ժամանակ, ինչ տարբերություն է, տարբերություն կա Մարկուս Միլերի, երբ որ այնտեղ ուժային երաժշտություն է գնում եւ այսպես դու ինքդ չես կամ տեղը տնցել եւ կարած երեխան 2 կամ ավելի ցածր տարիքի մեջ, բայց բնականաբար չի կարելի դա բերել մի համերգի, որտեղ գրեթե ակուստիկ երաժշտություն է եւ միայն կա դաշնամուր ռոյալ, որտեղ բայց ոչ բան անել չեն կարող, չէ՞, ասենք մոտենան ծնողին, ասեն ներողություն են քրտի։ Չէ, իդեպ ասեմ, ֆիլհարմոնիայի տնօրինությունը դեմաս Ռուզանա Սիրունյանի բավական պրոֆեսիոնալ են եւ այդ հարցերը արագ լուծում են տալիս իրենք, եւ իհարկե լինում են բացառություններ, որը եւ եղավ Ռուբալկաբայի ժամանակ մի փոքր բացառություններ, որը իդեպ ասեմ իրեն երբ չխանգարեց։ Իսկապես չխանգարեց, այ որովհետև քննարկում եղան, ուրեմն արդեն համերգից դուրս։ Ես ներողություն խնդրում, եւս մեկ անգամ անդրադառնամ, խնդրեմ, նարեք, ինչ ստացվեց, ու ստացվեց շատ համեղ մի բան, ափսոս։ Համն ու ոտերով ստացվում, իսկապես դեռ չեն կարող հաղորդել, բայց ես տեսա եւս մի process, որը քնթրեի նկարագրեք դեպի վերջ ավարտ ինչ տեղի ունեցավ։ Մենք սոխ ավելացրեցինք կանաչ վերջ։ Կանաչ սոխ եւ հնդկական ընկույզ ավելացրեցինք վերջում կունջուտով։ Կունջուտ։ Հա։ Զարեք, մեկ հարց, նման բան, օրինակ, չգիտեմ, կարելի է յուրաքանչյուր օր սնվել չինական խոհանոցով, հա՞, իհարկե։ Չինական խոհանոցը առողջարար է, եւ վնասակար ինչ-որ բաղադրիչներ չունի, որ ամենուրս սնվելուց ինչ-որ վիտամինների ավելցուկ կամ ինչ-որ վնասակար առողջությանը վնասակար լինի։ Իսկ սիրում են հայերը չինական խոհանոց, չգիտեմ, մարդը։ Կան, շատ կան սիրահարները, այո։ Լավ, հիշեցնեմ, այսօր Նարեկը ներկայացնում էր Dragon Garden ռեստորանը, որը գտնվում է Մաշտոցի 31 հասով, շատ շնորհակալություն ձեզ։ Մենք քիչ հետո արդեն ջազի ուրեմն ասոցիացիայի նախագահի հետ հիմնադիր կմոտենանք եւ կհանդեսենք, այո, կտեսնենք թե ինչ է ստացվել, եւ շարունակենք հարցազրույցը։ Տեսեք, ջազի մետաքիր ուղղությունը երաշտական, հա, որը ժամանակի նախատեսված էր ոչ լայն
massաների համար, բայց ստացվում է այնպես, որ Հայաստանում այն աստիճանաբար տարեց տարի ավելի պոպուլիզացվում է, դառնում է սիրված։ Ինչ հետաքրքիր է, ինչպիսի իրավիճակ է ասոցիացիան ինչ որ կերպ համագործակցում է Հայաստանում, չգիտեմ, օրինակ կոնսերվատորիայի ջազի, հա, առանձին բաժնի կամ երգիչ երաժիշտների հետ, այսինքն խոսքը գնում է նաև ասոցիացիայի աջակցման մասին առասարակ հայրենական ջազմեններին, ինչ աշխատանք է այդ ուղղությամբ արվում և արդյոք մերոնք հնարություն ունեն իդեմս ձեզ գնալ և ներկայացնել հայկական ջազը, ու եթե կարելի է պես ասել, արտ երկրներում։ Իդեպ, ասեմ, որ ջազը հայկական ասոցիացիան, դա դեռ երիտասարդ կազմակերպություն է, ընդամենը 3 տարեկան է այն, բայց տպավորությունը, որ մի 10 տարի է ծնվել։ Հա, աշխատանքները բավականին են, 10 չէ, 15 տարվա, որ կարելի համարել, համագործակցում ենք բոլոր կազմակերպությունների հետ, ով որ ցանկություն ունի մասնակցել և որակյալ երաշխություն մատուցել այսօրվա մեր, այսպես ասած, շոու բիզնեսում, հա։ Նաև մասնակցում ենք վերջերս Սանտ Պետերբուրգում կազմակերպել մեծ միջոցառում, հավաքվել են գրեթե բոլոր աշխարի բոլոր պրոդյուսերները, բոլոր ներկայացուցիչները, կազմակերպությունների և մեծ քննարկումներ գնում և ջազի հայկական ասոցիացիան էլ իր մասնակցությունը ունեցավ, իդեմս Արմեն Մանուկյանի, որը ներկա եղավ և բավականին մեծ հետաքրքրություններ առաջացրել Հայաստանը հենց Երևան ջազ փառատոնով։ Այսինքն դա ոչ թե երաժշտական հավաք է կամ փառատոն է, այլ այն մարդիկ, ովքեր ջազը կազմակերպում են, ներկայացնում են, հա, նրանց համար ինչեր են քննարկում այն։ Քննարկում է, ընդհանրապես քննարկում են ջազի իրավիճակը աշխարում, փոխանակվում են իրենց տվյալներով, ով է ազատ այդ օրերին, երաժշտների մասին է խոսքը գնում, ընդհանրապես բոլոր հարցերը, ինչ վերաբերվում է ջազին։ Եվ կանով հասկացած է ջազի բիզնես բորսայի նման ինչ-որ մի բան է տեղի ունեմ, որ հասկանում, որ երբ կարելի է հրավիրել կամ ազատ… Համերգային ծրագրեր էլ կան, որտեղ մասնակցում են բավական լուրջ երաժիշտներ և մենք ուզում ենք մյուս տարի 2018 թվականին նմանատիպ միջոցառում էլ կազմակերպենք Երևանում, քանի որ բոլորս գիտենք, որ մյուս տարի 2800 ամյակն է և մեր սիրելի Երևանի, և բոլոր միջոցառումները, ասեք, հաստատ լինելու է, բայց բավական մեծ ու հետաքրքիր միջոցառումներ են կազմակերպվելու, բացի իհարկե Երևան ջազ փառատոնը, որը իհարկե կլինի, կարծում եմ, ավելի հնչեղ, նման միջոցառումները կազմակերպելու 2800 ամյակի շրջանակներում Երևանում։ Ջազառատը լինելու 2018-ը նույնպես, մեզ այս պահին հուշում եմ, որ պետք է դիտենք գովաստը, դիտենք, այնուհետև վերադառնանք համեցեք։ Հին շարունակենք հաղորդումը և խնդրեմ, Նարեկ, ես որքանով հասկացա, ևս մեկ աղցան ունենք դեռ պատրաստելու, ինչ է պետք դրա համար։ Ծովային սնկեր, այս աղցանը հայերին հայտնի է, խոզի ականջն է, բայց իրականում ծովային սնկերից է պատրաստվում, շատերս են խոզի ականջն է, իմանում են իսկական խոզի ականջները, չեն պատվիրում նույնիսկ, բարի, հիմա կպատրաստենք այդ աղցանը, որպեսի հասկանանք, որ մենակ անունն է խոզի ականջ։ Եվ ես տեսնում եմ, դուք մեզ նվերներ եք նաև բերել։ Այո, մեր ռեստորանի կողմից նվեր քարտեր և զեղչ կուտակային քարտեր են, ամենանգամ այցելուց հետո բոնուսներ եք կուտակում և զեղչեր եք ստանում, ընդրեմ մեր ռեստորանի կողմից ձեզ, Dragon Garden, Մաշտը 31, համեցեք, անցնենք աղցանին, պետք են ծովային սնկեր, սա սպիտակ սունկն է, Պաստոն են ամբողջական է լինում և կտրատում են։ Հա, ամբողջական է լինում, մենք մանդրասնում ենք սպիտակ սունկը։ Մենք գիտենք այդ խոզերի ականջները կտրատում ենք։ Բարի, դուք մինչև սկսեք արդեն մշակելը, մենք ժամանակ առ ժամանակ անդրադառնանք նաև մեր հաղորդման հյուրին և պարոն Մուսյան, ես հասկանում, որ չեք ուզում բացել, բացահայտել, լավ, այնուամենայնիվ, հա, ջազը պետք է ունենա ինչ-որ մի հանգրվաններ, նու գիտենք, Երևանում մի քանի ջազային ակումբներ կան, ևս մեկ անգամ չեմ ցանկանա մատնանշել, երևի որտեվ ասելուց ես առաջինը գիտեք, որ նա ասում, այնուամենայնիվ, ինչ է կարծում արդեն որպես ասոցիացիայի նախագահ,
Քիչ են, թե շատ են ջազային ակումբները, վայրերը, որտեղ կարելի է լսել ջազ, որտեղ ասես Երևանը լցվեց բազմաթիվ ռեստորաններով, մի քիչ ավելի ուղղությունն է սենց իրա վրա վերցնեց էթնո ռեստորանները, ասենք հայկական խոհանոցը, հա, բացվեցին մի շարք խոհանոցներ, հաշվի առնելով զբոսաշրջիկները շատ են։ Կարիք կա նորից բացելու ակումբներ, կամ եթե մարդիկ, հա, այդ ջազային ակումբներ կամ իրենց օբյեկտներում դիմեն, ասենք, ու այսպես ավելի ջազային երեկոներ կազմակերպեն, կլինի պահանջարկ, թե այն ինչ որ ունենք այսօր բավարար է։ Իհարկե բավարար չէ, եւ այն ինչ որ մենք ունենք դա շատ քիչ է։ Շատ քիչ է, քանի որ եթե մենք հայտարարում ենք, որ Երևանը դա ջազի մայրաքաղաքն է եւ նա եղել է նախկինում սովետական միության մայրաքաղաքը ջազային, բնականաբար այն ինչ որ մենք հիմա ունենք, դա բավական չէ եւ պետք է զարգացնել, տարածել եւ այդ ուղղությունը իրականում ոչ միայն ինքնանպատակ է, որ այո, մենք պետք է բոլորս գնանք ջազ լսենք, իհարկե դա խնդիրը մենակ դրա մեջ չի։ Երբ որ գալիս են զբոսաշրջիկները, իրենք արդեն այս Երևան ջազ փառատոնի մասին լսելով Լևոն Մալխասյանի կամ Վահագ Հայրապետյանի ուզում են գնան մի վայր, որտեղ կարող են լսել հենց այն ջազը, որը եւ իրանք սովոր են միշտ լսելու։ Ասեմ, շատ քիչ վայր կա Երևան, շատ քիչ։ 2-3 ակումբ հայր դեպի։ Այո, 2-3 ակումբ են եւ մեր մայրաքաղաքի համար դա շատ քիչ է եւ նաեւ ջազի հայկական ասոցիացիայի աշխատանքներից, նպատակներից մեկն է, որ նման ակումբները շատանան։ Ոնց կարող ենք դա կազմակերպել։ Եթե մենք ապոպուլիզացնենք այդ ուղղությունը ջազային, բնականաբար ինքս տինքյան արդեն բիզնեսը պարտադրի, որպեսզի դուք այն ցարցրորակ երաշխությունը, որ այսօր որոշ տեղեր կա, չեմ ուզում ինչ-որ կոնկրետ բանը, ասի դե լավ, բերեք փորձենք մի հատ ջազ դնենք, կամ լավ խմբեր կան, լավ հետաքրքիր, շատ հետաքրքիր եւ տաղանդավոր երաժիշտներ կան այսօր երիտասարդ, ի դեպ հրավիրենք իրենց, ու շատ հետաքրքիր տենդենս կա, որ արդեն կորպորատիվ միջոցառումների ժամանակ, այո, շատ հաճախ ցանկանում են, որ ջազ հնչի, եւ դա աշխատանք է, պրոցես է, որը մի քիչ ժամանակի խնդիր է, բայց հաստատ կհասնենք մեր ուզածը։ Դե արդեն որքանով հասկանում եմ, եթե նման դրսևորումներ կան, այդ խոսում են նրա մասին, որ աշխատում է, հա, փաստորեն ստացվում է պոպուլիզացնել եւ նաեւս ավելի լայն ներկայացնել։ Եվ նարեկ եւս մեկ անգամ անդրադառնանք ձեզ ջազի խոհանոցից դեպի առասարակ չինական եւ ասիական խոհանոց։ Ինչ տեղի ունեցավ։ Ես որքանով հասկացի, պարզապես սնկերը խառնում ենք իրար, հայկական խառնում ենք համունքներով, չինական հիմա ասենց համունքների անունները ասեմ, մեկը ոչ մեկ չի հիշի, ոչ մեկի ոչ մի բան չի ասի, չէ՞ դա։ Իսկ ինչ ես կարծում, հնարավոր է տանը իսկապես, հա, պատրաստել չինական։ Հնարավոր է, բայց այն չի լինի, այն համը չեն ստանա, ինչ որ պրոֆեսիոնալ խոհանոցում։ Մի խոսքով, եթե ուզում ես լավ հայկական ներուսն, ասիական համբեր, որը ուտես, դատապարտված ես գնալու ինչ որ մի նման ռեստորան, հասկացա։ Դե աղցանը արդեն պատրաստ է, եւ եթե արագ լցնենք, որպեսզի այն մատուցենք, եւ մեզ մնում է արդեն միայն ասել բարի ախորժակ։ Եվ պատկերացնում եք, կարողացել եթե Հայաստանը իսկապես ծով ունենալ, մենք հնարություն ունենք յուրաքանչյուր օր այլ նման ուտես ճաշակել, հաստատ յոդի պակաս, որ հաստատ չենք ունենա, որովհետև գիտեք, ծովամթերքը հագեցած են յոդով, ինչի անհրաժեշտությունը մենք իսկապես ունենք։ Դե լավ, շատ շնորհակալություն Նարեկ քեզ, շնորհակալություն Dragon Garden ռեստորանին, եւ բնականաբար ձեզ նույնպես, պարոն Մուսյան, շնորհակալություն։ Ուրախ եմ ողջունելի առասարակ, որ իսկապես ինչ որ մեկը վերցրեց եւ սկսեց մի քիչ ավելի լուրջ զբաղվել, որտեվ որքան էլ բոլոր ոլորտները, հա, դաշտերը ակնկալում են պետական աջակցություն, այնուամենայնիվ մեկը պետք է լինի, որ մի ինչ որ նախաձեռնությունով հանդես գա, այն նման օրինակ նախաձեռնությամբ հիմա հանդես են գալի չնայած ապարդյուն աչակողմյան, այսպես ղեկով մեքենաների սեփականատերը, նրանց ես խորդ կտամ ընդամենը մեկ բան լսել, որ մեկ բան անել, լսել ավելի շատ ջազ եւ հետագայում գնել միմյան ձախ ղեկով մեքենաներ, ուսի անվտանգ երթևեք են դուք, երթևեք եք դուք, եւ առասարակ բոլոր երթևեկության մասնակիցները իրենց գեն էլ ավելի ապահով։ Դա այդքան էլ արդիական չէր այս թեմային, բայց օգտվեցի արդից եւս մեկ անգամ նշեցի։ Վերջում հաշվի առնելով, որ համանորի նախաշեմ ենք, ունեք հնարավորություն շատ կարճ, եթե կարելի է, շնորհավորել նաեւ ջազի սիրահարներին, ինչու՞ չէ, նաեւ մեր համակարգացներին, համակարգացներին, առաջին իհարկե մաղթենք խաղաղ երկինք, որը
անհրաժեշտ է մեզ։ Եվ ողջունել մեր բոլոր այն տղաներին, ով որ սահմանում կանգնած է և ապահովում են մեր այդ խաղաղ երկինքը, իսկ դա ապահովելով մնացածը մեր բոլորի ձեռքերում է գտնվում և մեր հնարավորությունները թույլ կտա, որպեսզի այս երկիրը, Հայաստանի Հանրապետությունը ծաղկացնենք տարբեր ոլորտներով և ոչ միայն մեկ կամ երկուս, և մաղթում եմ իհարկե առողջություն և ուրախ տարի լինի։ Դե ինչ, այսօր այսքանը, մենք նույնպես միանում ենք բոլոր շնորհավորանքներին և բարեմաղթանքներին պարոն Մովսյանին, կհանդիպենք վաղը, հաջողություն։